Չկա շաշկա կների վրասն է մեջ գործերս զբաղվում է Սուրեն Անվարյանը կառավարությունը հանձնարարել է Սուրեն Անվարյանին որպես այս գործը առաջընթացի մեջ գցնելու բայց չի կարող մենք հավատում ենք վերջնականը ես ձեզ կասեմ ինչ է կատարվում ձեր գործերի քանի որ ձեր գործերը ուղարկել են իրավաբանական տեսչություն որպեսզի մի հատ տնտղեն տեսնեն ով աստացելով չի ստացել տեսնեք ինչ կարող է կատարվել հետո ես զանգեցի Ասես դեր պատասխան չկա։ Լավ, շատ պետք է քննել ձեր գործը։ Ոչ մի պատասխան չկա, ոչ մի պատասխան չկա, եթե այդպես է, ուրեմն 5-7 նոր ժողովուրդը գան բողոքելու։ Արդեն 14 տարի է մենք այսքան բողոքում ենք, ոչ քիչ չենք ասում։ Օրական մեկին նշանակում են կառավարությունը մեր գործը զբաղվելու, ոչ մեկ ոչինչ չի անում։ Շատ պարտվում են գլխներից տակ, բա գնացեք, մի օր կլինի, մի օր կկատարվի, մի օր ձեր գների հարցը կլուծվի։ Ինչ է դինա ոչինչ չի։ Ձեր պատմությունը ի սկզբանե կրկին կներկայացնեք 15 տարի առաջ եկան, ասացին որ ձեր գները քանդում են, դեռ կարծում են բարձրահան։ Այո, այո, որտե՞ղ համաձայնեցիք, ի՞նչ պայմանների համաձայնեցիք։ Գիտեք ինչ, այս պետքա քանդեն հստակ